Լեզուն մեր հենասյունն է։ Եթե այդ հենասյունը մենք ամուր չպահենք, ուղղակի կխարկվենք որպես հայ։ Մենք կունենանք նոր կոմանդոսներ, կունենանք նոր դուշման վարդաններ և անպայման մենք այն ետ կվերադարձնենք։ Անդրադառնանք նաև ձեր իրավաբանի գործունեությանը, որովհետև դուք Հայաստանում ապրելու տարիներին շատ հայտնի հաստատություններից մեկում իրավաբան էիք աշխատում։ Ակտիվ կերպով կվերադառնամ իրավաբանի իմ կարիերային, բայց զուգահեռ անպայման մանկավարժությունը նույնպես հայկական դպրոցում եմ։ Բարև ձեզ, սարգելի հետևորդներ, մեր զրուցակիցն այսօր իրավաբան երկրորդ մասնագիտությամբ մանկավարժ Լիլիթ Դոխոլյանն է։ Բարև ձեզ, Լիլիթ, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Լիլիթ, ապրում եք և աշխատում եք Հայաստանից դուրս Մոսկվայում։ Հայապահպանության շատ լուրջ խնդիր ունենք, հատկապես դա համոզմունք է պատերազմից հետո։ Եվ դուք ձեր ներդրումն ունեք այնտեղ Տաթև լուսարձակ դպրոցում աշխատելով, Կիրակնորիա դպրոց է, այնտեղ աշխատելով և հայերեն սովորեցնելով, պատմությունը սովորեցնելով, ինչ դպրոց է, մի փոքր խոսենք դպրոցի մասին և անցնենք առաջ։ Դպրոցը հիմնել է գրող, արձակագիր Տաթև Մաղաքյանը, ով գրողների միության և լրագրողների միության անդամ է, բազմաթիվ ստեղծագործությունների հեղինակ է, Մոսկվայում և մերձ մոսկովյան քաղաքներում հիմնել է Տաթև լուսարձակ հայկական մշակութային կենտրոնը։ Ասեմ, որ դպրոցը իր գործունեությունը ծավալում է ոչ միայն գրագրության և ընթերցանության, այլ նաև կոնկրետ հայ տեսակը պահպանելու, հայ լինելու, հայ մնալու, հայ դաստիարակելու։ Ինչ տարիքի սաներ ունեք և հիմնականում ծնողներն են որոշում, որ երեխաները պետք է գան և հայերեն սովորեն կամ հայապահպանությանը միտվեն, թե երեխաներ կան, որ հենց իրենց ցանկությունն է իրենց առաջարկն է։ Դպրոցում գործում է խմբակ 2-ից մինչև 7 տարեկան, այդտեղ մանուկների խմբակն է, որտեղ հեքիաթեր են պատմում, հայկական երգեր, բանաստեղծություններ, ավելի կոնկրետ նկարագրեմ, որպեսզի պատկերացում ճիշտ կազմեք դպրոցի գործունեության մասին, ասես փոքրիկ Հայաստան լինի, ոչ թե հենց դպրոց ու բոլորը սևեռվում ենք դպրոց ասվածի վրա, կարգ ու կանոնով, Տեր-Թոդիկյան մեթոդներով, ոչ, այդպիսի հասկացողություն չկա, դպրոց իսկապես կարծես փոքրիկ ընտանիք լինի, փոքրիկ Հայաստան լինի, որ իր տակուկ գրկում բոլորին իր գիրկն է առնում։ Ունենք մանուկների խմբակ, որոնք 2-ից 7 տարեկան են, և արդեն դպրոցը 7 և անսահմանափակ տարիքի երեխաներ են հաճախում։ Ունենք դասարան, որտեղ 20+, մինչև անսահմանափակ 25-30, նույնիսկ 40 տարեկան տղաներ այսպես թրաշով նստում են և հպարտանում ես, հիանում ես, նույնիսկ հուզվում ես, կանայք կան մեծ տարիքի, տարիքային սահմանափակում չկա, մարդիկ ծնվել, մեծացել են, սովորել են Մոսկվայում, չգիտեն հայերենը։ Կան մարդիկ, որոնք ցանկանում են հղկել, շտկել իրենց խոսքը, կան մարդիկ, որոնք գիտեն գրել, սակայն ուղագրություն չգիտեն, կան մարդիկ և մեկը և մյուսը չգիտեն, ուզում եմ ասեմ, դպրոցի դռները բաց են բոլորի առջև, ովքեր փոքր են, վստահեմ ծնողներ են ուղղորդում, որ այո, պիտի գնաք, պիտի սովորեք, պիտի ձեր անցյալին, ձեր արմատներին, պիտի ամրանաք, դուք նույնպես ամրանաք, և կապ չունի, որ մենք դրսում ենք, առաջնորդում ենք Կապուտիկյանի տողերով, որ ուր էլ գնաս, ինչ էլ անես, թե մորդ անգամ մտքից չթանես, քո մայրլեզուն պիտի չմոռանաս։ Այդ սկզբունքով ինձ թվում է, եթե ովքեր ապրում են դրսում, առաջնորդվեն, մենք ունենանք ավելի գեղեցիկ կերպար։ Իսկ ընդհանուր առմամբ ինչ պատկեր է, որքան էլ բարդ է, դժվար է, երբ որ ապրում ես օտար երկրում, միջավայրը ամբողջությամբ օտար լեզվով է խոսում, շատ դժվար է հատկապես փոքր երեխաներին սովորեցնել հայերենը, պահպանել, բայց ամեն դեպքում ընտանիքները, բացի ձեր աշխատանքը դպրոցում, ընտանիքները պահպանում են լեզուն, որովհետև իսկապես հային հայ պահողը լեզուն է, մնացել է։ Ես միշտ ասում եմ, լեզուն մեր հենասյունն է։ Եթե այդ հենասյունը մենք ամուր չպահենք, ուղղակի կխարկվենք որպես հայ։ Գիտեք ինչպես, ես ինքս բախվել եմ այդ խնդրին, իմ որդին նույնպես հաճախում է ռուսական դպրոց, նույնիսկ ունեցել ենք լեզվի հետ կապված խնդիր, որ մասնագետները խորհուրդ են տալիս խոսել մեկ լեզվով, և այն է ռուսերենը, քանի որ երեխան հաճախի ռուսական դպրոց, և ուսման տկարություն արդեն մոտը կարաչանա։ Հիմա
փոքրիկ փոքրիկ քայլերով ուզում ենք արդեն խոսել հայերենով։ Բարի, այ հետաքրքիր է, ինչպեսի միջոցառումներ եք կազմակերպում այնտեղ դպրոցում, ինչ տոներ եք նշում, ինչ կերպ եք կազմակերպում։ Քանի որ նշեցի սկզբում, որ դպրոցի հիմնադիրը արձակագիր գրող Տաթև Մաղաքյանն է, շատ հաճախակի ամսվա կտրվածքով նույնիսկ 1-2 լինում է, նաև 3 անգամ մենք ունենում ենք գրական երեկույթներ, ունենում ենք սևակյան երեկույթներ, ունենում ենք տերյանական, թումանյանական, լինելով լորեցի, Տաթևը նույնպես լորեցի է, հպարտության պետք է նշեմ, որ համակաղակացիներ ենք, ինքը նույնպես Վանաձորից է։ Շատ այսպիսի մեծ միջոցառում կազմակերպում ենք, նվիրում ենք Թումանյանին, չենք զանազանում որևէ մեկին, որովհետև մեր յուրաքանչյուր գրող արժանի է յուրահատուկ, յուրովի մեծարման, որպես իրեն հիշենք, այդպես ունենում ենք երեկույթներ, ունենում ենք միջոցառումներ, ապրիլի 24-ին ունեցել ենք փոքրիկ կարճ միջոցառում, այդպիսի կարճ սցենարով, բայց շատ խորունգ գաղափարով, ունեցանք փոքրիկ միջոցառում այսի 9-ին, նշել մայիսի 9-ը որպես այդպիսի տոն երատոն, մենք շարունակեցինք, չնայած նրան ցավոք սրտի, որ արդեն այս տարի երատոնը արցունքոտ աչքերով էինք, Շուշին այլևս չկա, բայց մենք խոսեցինք Շուշից, մենք խոսեցինք, որ Շուշին մենք ազատագրել ենք այսօրը, նույնիսկ հուզվեցինք, բայց որքան ապրեցնող է, երբ այդ երեխաներից մի քանիսը ասում են, ընկեր Լիլիթ, մի հուզվեք, մենք Շուշին այն պայման նորից ետ ենք վերադարձնելու, չէ՞ որ մենք եղել է, որ կորցրել ենք Շուշին և ետ ենք վերադարձրել, կլինի, մենք կունենանք նոր կոմանդոսներ, կունենանք նոր դուշման վարդաններ և անպայման մենք այն ետ կվերադարձնենք և դա ապրեցնող է, երբ օտարության մեջ ապրող երեխաներն են ցավը զգում կորցրածի համար։ 2020 թվականի պատերազմը, 44-օրյա պատերազմը, անասելի ցավոտ էր նաև Սփյուռքի համար, և հավասարապես ցավոտ էր, Սփյուռքը ևս շատ զգայուն էր, բռունցք դարձած, օգնում էր, կանգնած էր Հայաստանի մեջքին, այդպես էր նաև Մոսկվան, տեղյակ եմ, որ բավականին համախմբված էիք, համայնքը համախմբված էր և օգնություն էր ցուցաբերում, և նաև պարտության հետևանքը կրելը ոչ պակաս էլի Սփյուռքի ուսերին է, մեջքին է, ինչպես մեր այստեղ Հայաստանում ապրողներիս, խոսենք կյանքը պատերազմից առաջ և պատերազմից հետո, ինչ փոխվեց որպես հայ։ Ցավոտ թեմա ենք շոշափում հիմա, ասեմ, որ այնտեղ ծանր ենք տանում ինչ առումով, քանի որ ուզենք թե չուզենք, կամա թե ակամա մենք բախվում ենք այնտեղ թշնամու հետ, թշնամին կարող է լինել որևէ մեկի հարևանը, որևէ մեկի հետ կարող է ուսուցանել նույն հաստատությունում կամ նույն աշխատավայրում, և մենք հպարտ ազգ ենք, բայց ասեմ, որ ունենք հպարտ լինելու բոլոր նախադրյալները։ Պատերազմից հետո մի տեսակ բոլորս կոտրվեցինք, պատերազմից հետո մեր հպարտ կեցվածքը մի տեսակ կորացավ, այլևս այն հպարտ հայի կեցվածքը բարձր գլխով, բարձր ճակատով այլևս չկա, դա գոյություն չունի, քանի որ իսկապես ապրելով թշնամունքից քեզ չես զգում այն, ինչ դու կաս, ինչ դու կայիր, ինչին դու արժանի ես, բայց մենք վստահ ենք, որ մենք ճիշտ կորուստներ ունեցանք, խոնարհվում ենք բոլոր զինվորների առջև, կորուստ ունեցանք նաև հողի, մեր մի մասնիկն է ասես յուրաքանչյուր սանտիմետր հող կորցնելիս, ասես քեզնից ինչ-որ մի մաս պակասում է, քանի որ դա մեր մասունքն է, մենք առանց դրա ասես կիսատ լինենք, և ասեմ, որ ընդեղ ավելի դժվար է, ավելի ծանր է, ավելի ընկճվում ես, ավելի դու քեզ չես զգում, բայց երբ համախմբվում ենք մենք այս դպրոցի շուրջ, երբ լուսարձակը իր շուրջն է համախմբում, երբ ապրեցնող այդ երեխաների հայացքը տեսնում ես, ոգեշնչող, ոգևորվող, որ ուզում են, իրենք հպարտանում են, իրենք ասում են, մենք ավելի ուժեղ ենք լինելու, որ մենք ավելի շատ տարածքներ ետ կբերենք, մենք ետ կբերենք Արարատը, մենք ետ կբերենք Շուշին, մենք այս կանենք, մենք այն կանենք, դա արդեն ապրեցնող է, դա արդեն հույս է տալիս, որ այս գործունեությունը, որ մենք ծավալում ենք, իզուր չենք անում, որովհետև հայ տեսակը հենց այդպիսին է, ինչքան էլ կոտրված լինենք, մենք ճիշտ ժամանակին կարողանում ենք ողնաշարը ուղղել և առաջ շարժվել։ Լիլիթ, ես շատ լավ տեղյակ եմ, թե դուք ինչ քաջ տիրապետում եք պատմությանը, ինչ լավ գիտեք պատմությունը, և կարծում եմ նաև ձեր հուզվելու առիթը կամ հայրենիք հայրչապ սիրելու առիթը նաև դա է, որովհետև ինքնաճանաչողությունը ամենակարևոր բանն է, որպեսզի սիրես հայրենիքը, տեր կանգնես նրան, եթե դու չգիտես քո պատմությունը, քո գրականությունը, քո լեզուն, դժվար է սիրել նաև այդ ամենը, և երևի թե դա էլ հենց նպաստել է, որ սկսել
եք ձեր մանկավարժական գործունեությունը, բայց ուզում եմ անդրադառնանք նաև ձեր իրավաբանի գործունեությանը, որովհետև դուք Հայաստանում ապրելու տարիներին շատ հայտնի հաստատություններից մեկում իրավաբան եք աշխատում։ Չեք ուզում արդյոք վերականգնել կարիերան իրավաբանի։ Իրավաբանի կարիերաս այս պահին գտնվում է տևական դադարի մեջ։ Կարծում եմ կնոջ համար ամենաերանելի ժամանակահատվածն է, երբ խնամքի տակ ունես մանկահասակ երեխաներ, բայց կարծում եմ մեկ տարուց հետո արդեն քայլեր ձեռնարկում եմ, ակտիվ կերպով կվերադառնամ իրավաբանի իմ կարիերային, բայց զուգահեռ անպայման մանկավարժությունը նույնպես հայկական դպրոցում իմ գործունեությունը կծավալեմ, թեպետ երազում եմ Հայաստան վերադառնալու մասին։ Ինչպիսի Հայաստան, ինչպիսի հայրենիք եք ուզում տեսնել, օրինակ 5 կամ 10 տարի անց։ Ես նույնիսկ 5 րոպե անց եմ երազում տեսնել այդպիսի Հայաստան, հզոր, առանց տարածքային կորուստների, ուզում եմ ամբողջանա մեր տարածքը, այն ինչ կորցրել ենք, 1921 թվականին, այն ինչ կորցրել ենք հիմա 20 թվականին, ես ուզում եմ ամեն ինչ վերադարձնել, մի բան էլ ավելին, ծովից ծով այդ Հայաստանի նախկին պատկերը, աշխարհագրական, ես երազում եմ պարզապես, որպեսզի մենք ետ վերադարձնենք առանց զոհերի, որովհետև արդեն մեր հողը այնքան է շաղախվել այդ այրամբ, որ նույնիսկ կորսված տարածքներում ես վստահ եմ, որ թշնամի նույնիսկ 5 րոպե այն չի կարող վայելել, քանի որ յուրաքանչյուր հողի հատիկի վրա այրում կա շաղախված։ Ես վստահ եմ, որ մենք ետ ենք վերադարձնելու այն, ինչ կորցրել ենք, ես վստահ եմ, որ կունենանք հզոր, գերհզոր ղեկավարներ, որոնք կամբողջացնեն մեր տարածքները և բռունցքով կպահեն այն։ Շնորհակալ եմ շատ։ Ձեզ նպես շնորհակալ եմ։ Հազարան բլբուլ հաղորդման գլխավոր գործընկերն է գրոհ է ապրանքանիշի մասնագիտացված վաճառասրահ Հայաստանյան երաշխիքային սպասարկման կենտրոնը։ Հաղորդման գործընկերն է Էլոլա ընկերությունը։